Մենք այս օրինակը շատ հաճախ ենք բերում, երբ որ ծնողը առևտուր արած գալիս է իր տուն, իր զավակները գալիս են, երեխաները աչքի առաջին ի՞նչն են նայում, ինչ ա բերել իրան։ Հետաքրքիր է, ծնողը չի դադարում բերելուց, թեկուզ երբ որ երեխան մանուկ է, իր հորը այդքան չի գնահատում, ինչքան ուրախանում է իր հոր բերածով։ Բայց ինչ կկատարվի, երբ որ նույն երեխան մեծանա, բայց նորից ուրախանա հոր բերածով, ոչ թե հորով։ Սա ուղիղ է, սա շիտակ է։ Ինձանից առավել ի՞նչն է սիրում։ Հիշում եք, Հիսուսը Պետրոսին ինչ ասեց։ Համբարձումից հետո, երբ որ հանդիպեց Պետրոսին, ասեց. «Սիմոն, Պետրոսի որդի, զիս կսիրե՞ս»։ Եւ շարունակությունը՝ ատոնցմէ ավելի։ Այսինքն, քո եղբայրներից ավելի ինձ կսիրե՞ս։ Եթե ինձ չսիրես ամենաշատը, դու չես կարա իմ աշակերտը լինես եւ գառները չես կարա արածեցնես։